Մարտի 7-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի Սև ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը Հայաստանում կգործի մինչև մարտի 8-ը ներառյալ։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին արդեն Հայաստանի մեծ մասը ծածկված է այդ ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ։ Լեռնային և նախալեռնային գոտիներում տեղումները կլինեն ձյան տեսքով, իսկ հովտային գոտիներում կտեղա թաց և ձնախառն անձրև։ Այս ցիկլոնը հյուսիս-արևմուտքից մեր տարածաշրջան է տեղափոխում արկտիկական ցուրտ օդային հոսանքներ, ինչի արդյունքում վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը կնվազի 3-ից 5 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում կդիտվի ձյուն, գիշերը մարզում սպասվում է 5-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ։ Ձյուն կտեղա նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտիներում կգրանցվի 5-ից 8, ցերեկը 0-ից 2 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է։ Գեղարքունիքում սպասվում է ձյուն, գիշերը կդիտվի 4-ից 8, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում են տեղումներ, լեռնային և նախալեռնային գոտիներում ձյան, հովտային գոտիներում թաց ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Լոռիում գիշերը կգրանցվի 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 6 աստիճան տաքություն, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է, Տավուշի ցածրադիր հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Արագածոտնում սպասվում է ձյուն, նախալեռնային հատվածներում թաց ձյուն։ Լեռնային գոտում գիշերը կգրանցվի 6-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 2-ից 7 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում կտեղա թաց ձյուն և ձնախառն անձրև։ Արարատի նախալեռներում գիշերը կգրանցվի 0-ից 3, ցերեկը 5-ից 7, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 1-ից 4, ցերեկը 6-ից 8, Արմավիրի մարզում գիշերը 0-ից 3, ցերեկը 6-ից 8 աստիճան տաքություն։ Վայոց ձորում սպասվում են տեղումներ լեռնային գոտիներում ձյան տեսքով, լեռնային գոտում գիշերը կգրանցվի 4-ից 8, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 4, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է։ Տեղումներ են սպասվում նաև Սյունիքում, լեռնային և նախալեռնային գոտիներում ձյան տեսքով, լեռնային գոտում գիշեր կգրանցվի 5-ից 8, ցերեկը 0-ից 4 աստիճան ցուրտ, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է, և հովիտներում գիշերը 1-ից 4, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Երևանում սպասվում են տեղումներ թաց ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Գիշերը մայրաքաղաքում կգրանցվի